Հայաստանյան գործարարների պնդմամբ բիզնես միջավայրը բարելավելու համար նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանը պետք է արմատական փոփոխությունների ենթարկի գործարարներին առնչվող բոլոր կառույցները։ Օրերս վարչապետի պաշտոնը ստանձնած Կարապետյանի համար շատ դժվար է լինելու, բայց նա իզորու է փոփոխություններ մտցնել։ Կարծում է այսօր Երևանում բացված Armenia Expo 2016 առևտրաարդյունաբերական ցուցահանդեսի նախաձեռնող արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը։ Դժվար է լինելու, որտեվ վերջնաշվով 9-րդ ամիսն է այս տարվա, դժվար լինել է, որտեվ արտաքին նեգատիվ ազդեցությունները դեռևս էապես ազդում են մեր տնտեսության վրա, հատկապես խոսքս ռուսական շուկայի անկայունությունն է և սանկցիաների հետևանքով այդ շուկայի տկարանալը, բայց ճանաչելով վարչապետին որպես շատ լուրջ գործարար և մենեջմենթի անդամ, նա երկար ժամանակ եղել է մեր միության խորհրդի անդամ, երբ Գազպրոմի գլխավոր տնօրեններ ճանաչելով նաև նրա թիմի շատ անդամներին, ես հավատում եմ, որ որոշակի հաջողություններ ձեռք կբերենք։ Ցուցահանդեսին իր ընկերություններ ներկայացնում նաև քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարին։ Նա ազատությանն ասաց, որ հույս չունի, թե նոր վարչապետը իզորու է բարելավել գործարար միջավայրը և վերացնել կոռուպցիան ու խտրական մոտեցումը։ Դժվար թե իրան նա ունեն այնպիսի համարձակություն, որ Սաշիկ Սարգսյանին օրինակ բերի օրինականության դաշտ։ Առավելագույն է նա կփորձի ուրեմն ինչ-որ ամենաստորին օղակներին ուրեմն ինչ-որ օրինականության դաշտ բերի, որը դա ունենում է փինփոնգի էֆեկտ, այսինքն երբ որ յուրաքանչյուր ստորադաս տեսնում է իր վերադասը ավելի շատ ներողություն գող ավազակա, ինքը միջոցներ, հնարքներ ա փնտրում իր ուրեմն անօրինական եկամուտները պաշտպանված պահելու համար։ Ջերմա և ձայնամեկուսացնող նյութերի ներկրմամբ զբաղվող գործարար Հայկ Օհանյանն ազատությանը ասաց, որ Հայաստանում բիզնեսմենը խոչընդոտների է հանդիպում բոլոր ոլորտներում, սկսած սահմանից, և վարչապետը պետք է փոփոխություններ մտցնի բոլոր կառույցներում։ Ամեն ոլորտում, որտեղ որ ինչ-որ մարդը քաղաքացին շփվում է պետական կառույցում, փոխելու բան հաստատ կա, սկսված, ասենք այդ դիմացինի ձևից, հա, ասենք մարդու հատկություններից մինչև մնացած թղթաբանությունը, այդ քաշքշուկները, այդ ամեն ինչը փոխման ենթակա է։ Ցանկացած ասենք, օրինակ ասենք, Վրաստանից հատում եք Հայաստանի սահմանը, միանգամից ասենք այդ մթնոլորտը զգացվում է, թե ինչքան բան կա փոխվելու։ Մի հատ ասենք գրությամբ դիմում եք ինչ-որ մի հատ ասենք ցանկացած կառույցի, տեսնում եք ինչքան բան կա փոխելու։ Սկսած այդ գրությունը ընդունելուց, վերջացրած դա տրամադրելուց։ Գործարար ցուցահանդեսին մեծ թիվ էին կազմում Իրանի Իսլամական Հանրապետությունը ներկայացնող կազմակերպությունները։ Հարևան երկրի գործարարներից մեկն ազատությանը ասաց, որ իրենք սիրով են աշխատում հայկական շուկայում, բայց գանձվող մաքսային հարկերի նվազեցման դեպքում առևտրաշրջանառությունն ավելի մեծ կլիներ։ Եթե Հայաստանի կառավարության մաքսը ապրանքների վրա ցածր լինի, մենք կկարողանանք վաճառել մեր ամբողջ ապրանքն այս։ Երևան Էքսպո մասնագիտացված ցուցահանդեսային համալիրում այսօր բացված միջազգային գործարար ցուցահանդեսին իրենց արտադրանքն էին ներկայացնում 9 երկրների 129 կազմակերպություններ։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ բարձրաստիճան որևէ պաշտոնյա ֆորումի բացմանը ներկա չգտնվեց։ Armenia Expo 2016-ը կգործի մինչև սեպտեմբերի 18-ը։